Բացատրություն տվեք, ինչու չեք գնացել բանակցել ուրեմն Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Որովհետև Ադրբեջանի ներկայացուցիչները չեն եկել արա բանակցելու, հասկանում ես, ասում եմ մենք ձեզ հետ բանակցելու բան չունենք։ Հայաստանի իշխանություն չկա, որ հետները բանակցեն, դրանց հետ էլ ասում դուք ով եք, որ մենք ձեզ հետ բանակցենք։ Արայիկ Հարությունյանին հենա տարել են Բաքվի բանտ։ Արցախի երկու նախկին նախագահների հետ տարել են, որ բանակցեն, որ ասում է դուք հանցագործներ եք, մեր երկրի տարածքում սեպարատիզմ եք արել, դատենք ձեզ, ինչ բանակցել։ Տեղյակ չես, հա, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը հիմա դատվում է։ Ձեր տելևիզորով էդի ցույց չեն տալի, հա։ Որ հետո ստիպված գնացել եք Եվլախ եւ ուրեմն ընդունել եք այն, ինչ որ արդեն հնարավոր չէր չընդունել։ Եվլախ երբ են գնացել, արա։ Եվլախ գնացել են 2023 թվականի սեպտեմբերի 21-ին։ Հայաստանի խնդրանքով ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի նիստը երբ ա եղել, դու գիտես։ 2023 թվականի սեպտեմբերի 23-ին։ Իրանց Եվլախ գնալուց 2 օր հետո։